Բարի լույս ու բարի առավոտ Կոտայք TV-ի ուղի եթերում իր աշխատանքը սկսում է Բարի լույս ծրագիրը։ Ես Երևան Մարեյանն եմ, ողջունում եմ ձեզ եւ մաղթում բարի առավոտ եւ մաղթում հաճելի առավոտ։ Ամենակարևորը թող ժպիտ միշտ լինի ձեր դեմքին առավոտյան, շատ կարևոր է ինչպես սկսես օրը, այնպես էլ կավարտես այն։ Այսօր 17-ն մայիսի 2024 թվական օրը ուրբաթ, այսօր քո առողջությունը էջում, մենք կխոսենք շաքարի օգտակար հատկությունների և իհարկե ինչու՞ չէ նաև վնասակար հատկությունների մասին, տեսնենք թե ինչ է իրենից ներկայացնում շաքարը, շաքարավազը, որ մենք օգտագործում ենք մեր խոհանոցում, հա, սննդի մեջ, տեսնենք թե որքանով է այն օգտակար և վնասակար, և այսպես։ Շատերս ենք լսել, որ շաքարը օգտակար չէ, սակայն չգիտես ինչու։ Շաքարը էներգիայից բացի այլ սննդային արժեք չունի, չնայած նրան, որ շաքարին շատ հաճախ անվանում են սպիտակ մահ, այնուամենայնիվ այս սննդամթերքը առկա է խոհարարական բաղադրատոմսերի գրեթե կեսում, որոնք մարդիկ օգտագործում են ամենօրյա սնունդ պատրաստելու համար։ Քանի որ շաքարն ունի բարձր էներգետիկ արժեք, այն օրգանիզմին տալիս է շատ դատարկ կալորիաներ։ Շաքարը մարդու մարմնի էներգիայի հիմնական աղբյուրն է, այն չի պարունակում ոչ մի հանքանյութ կամ վիտամին, այն կարելի անվանել մաքուր կալորիաներ կրող։ Շաքարն անհրաժեշտ է մարդու կյանքի բազմաթիվ գործընթացների պահպանման համար։ Շաքարն անհրաժեշտ է լիարդի, սրտի մկանների սնուցման և հատկապես ուղեղի բջիջների բնականոն գործունեության համար։ Որպես կանոն գլխացավի սնուցման խախտման հետ այն շատ օգտակար է։ Այդ իսկ պատճառով մեկ բաժակ թունդ քաղցը թեյն օգտակար է գլխացավի դեմ, հանում է հոգնածությունը, լավացնում է տրամադրությունը։ Սպիտակ շաքարը չի պարունակում B-խմբի վիտամիններ, այդ իսկ պատճառով սպիտակ շաքարը ներծծելու համար մարմինը հանում է B-վիտամինները մկաններից, լիարդից, երիկամներից, նյարդերից, ստամոքսից, սրտից, մաշկից, աչքերից, արյունից և այլն։ Հիմնականում մարդու կողմից օգտագործվող շաքարի քանակը կախված է տարիքից, առողջական վիճակից, մարմնի քաշից և իհարկե էներգիայի ծախսերից։ Առողջ մարդը կարող է օրական 50-100 գրամ շաքար օգտագործել ի նպաստ օրգանիզմի, 50 գրամ թեթև ֆիզիկական աշխատանքով զբաղվողների համար, 100 գրամ ծանր ֆիզիկական աշխատանքով զբաղվողների համար։ Շատ կարևոր է, որ այս քանակությունը քիչ թե շատ հավասարաչափ բաշխվի օրական սննդի ընդունման վրա։ Այս քանակի մեջ մտնում է ոչ միայն մաքուր շաքարավազը, այլ նաև տարբեր պարենային ապրանքների, հրուշակեղենի շաքարը, թխվածքաբլիթներ, քաղցրավենիքներ, մուրաբաներ։ Շաքարը վնասակար է ատամների համար, քանի որ բերանի բակտերիաները այն վերածում են թթուների, որոնք քայքայում են ատամի էմալը և առաջացնում կարիես։ Քաղցրավենիքի մեծ քանակության օգտագործումը հանգեցնում է օրգանիզմում ճարպերի ավելացմանը։ Ավելին, ավելցուկային շաքարի առկայության դեպքում օրգանիզմում ավելանում է սննդի այլ բաղադրիչներից ճարպի առաջացումը։ Զարգանում է հիվանդություն, գիրություն, որն իր հերթին նպաստում է մի շարք հիվանդությունների առաջացմանը։ Սննդակարգում սախարոզայի ավելցուկը լավ պատճառ է աթերոսկլերոզի, հիպերտոնիայի, սրտի իշեմիկ հիվանդության առաջացման համար։ Շաքարը ալկոհոլի նման մեծացնում է քրոնիկ հիվանդությունների ռիսկը։ Շաքարի մեծականակ կիրառումը աղետալի ազդեցություն է ունենում ուղեղի բջիջների վրա, հանգեցնում հիշողության և մտավոր առողջության խնդիրների։ Իհարկե կարելի է սահմանափակել շաքարավազի կամ շաքարի օգտագործումը, մենք այն ստանում ենք ցանկացած սննդի հետ և այն կլրացվի, շատ օգտագործելը բերում է նաև որոշակի խնդիրներ և ամենակարևորը դուք ուզում եմ լինեք առողջ, թող ձեր ատամները միշտ փայլեն և դուք չգիրանաք։ Սա Բարի լույս ծրագիրն է, հարգելի հեռուստատեսողներ, ինչպես գիտեք, և այս պահին առաջարկում եմ բարձր տրամադրությամբ վայելել լավ երաժշտություն, որից հետո վերադառնանք ու դիմավորենք մեր այսօրվա հյուրին։ Վերադառնում ենք տաղավար, հարգելի հեռուստադիտող, վայելեցինք լավ երաժշտություն, այս պահին էլ արդեն իսկ մենք ունենք հյուր և ես սիրով ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա հյուրին։ Մեր հյուրն է Արարատ ֆուտբոլային ակումբի մարզիչ Ռաֆայել Սաֆարյանը։ Բարի լույս, Ռաֆայել։ Բարի լույս։ Շնորհակալություն մեր հրավերը մերժելու ու առավոտ սկսելու ոչ թե ֆուտբոլի դաշտից, այլ մեր տաղավարի։ Շնորհակալ ենք ձեզ։ Նախ ես էլ կուզեմ շնորհակալություն հայտնել և շատ հաճելի է, շատ ուրախ եմ ձեր տաղավարում գտնվելու համար։ Շնորհակալություն, միշտ պատրաստ հյուրընկալելու և իհարկե լուսաբանելու նաև ձեր կատարած աշխատանքը, այ եկեք մի փոքր խոսենք հենց Արարատ ֆուտբոլային ակումբից, արդեն իսկ անունը հուշում է, որ պատասխանատու ու լուրջ գործ է իրենից ներկայացնում, մի փոքր խոսենք Արարատի պատմությունից ու դուք որքան ժամանակ է, որ զբաղվում եք հենց պրոֆեսիոնալ ֆուտբոլով։
Այո, շատ ճիշտ նշեցիք, որ շատ այդ անունը շատ պարտավորեցնող է։ Ես որպես ֆուտբոլիստ եղել եմ Արարատում 2009 թվականից։ Դես եմ եկել որպես ֆուտբոլիստ, թիմի ավագն եմ եղել 2019 թվականից ֆուտբոլային կարիերաս ավարտելուց հետո։ Ինձ շատ մեծ հնարավորություն եղավ որպես մարզիչ շարունակել Արարատում աշխատելը, ինչը որ շատ պարտավորեցնող է։ Ես փորձառու ֆուտբոլիստների հետ էի աշխատում, Բարսեգոն խմբի թիմում էի աշխատում։ Շատ կարևոր էր, որ մարզիչներից շատ բան սովորեմ, որովհետև քանի որ թարգել ես ֆուտբոլը, պետք է արդեն ուրիշ գործունեություն անես որպես մարզիչ, ինձ պետք էր, որ շատ գիտելիք ունենայի, փորձավակեի, ինչի համար շատ ուրախ եմ, որ հիմա ինձ վստահում են և որպես մարզիչ աշխատում եմ Արարատում։ Այ ով է քեզ համար լավագույն ֆուտբոլիստը, որ դու փորձեցիր և մարզիչների օրինակով, հա նրանց գիտելիքները իրենք փոխանցեցին քեզ, ու առհասարակ լինում է, չէ՞, որ ասում ես, սա ինձ համար էտալոն է, այս մարդը ինձ համար էտալոն է։ Մենք ունենք շատ ու շատ ֆուտբոլիստներ, ֆուտբոլային ակումբի ներկայացուցիչներ, որոնք սիրելի են ու մեզ համար տեղի առաջնել և Հայաստանի և համաշխարհային։ Ճիշտն ասած, ես ավել, որ չեմ աշխատել այդ մարդուտ, բայց ինքը Անչելոտին, ոնց որ շատ խելացի մարզիչ է, հա, որ մեկը չի ուզենա, որ մարզիչ չի ուզենա նմավիր իրան, իրա գիտելիք ունենա, բայց մենք ունեինք Արարատում մարզիչ, Ուկրաինայից էր, ինքը բավականին խելացի մարզիչ էր, ճիշտ է, կար ժամանակ աշխատեց Արարատում, շատ չհասցրեցի այդ աշխատել, բայց բավականին խելացի մտքեր ուներ, լավ մոտեցումներ ուներ ֆուտբոլին, զարգացնելու Արարատը։ Ճիշտ է, ափսոս է, որ քիչ ժամանակ աշխատեց եթե, բայց ահագին փորձ ունեցա իրան աշխատելուց։ Ահա եկեք պարզաբանենք ֆուտբոլի առանձնահատկությունները, առավելությունները։ Ինչ է այն իրենից ներկայացնում, որտեղ այսօր փոքր տարիքից երեխաները շատ են սիրում, տղա երեխաները, ինչու՞ չէ, նաև աղջիկները սիրում են ֆուտբոլ խաղալ ու խաղը նայում են ամբողջությամբ, միջև ոչ գիշեր, նույնիսկ կարող են իրենք հեռուստացույցի էկրան ձայն կողմ չգնալ ու դիտել այդ օրվա խաղը։ Ինչ է ֆուտբոլը, ինչն է առանձնահատկությունը հիմնական։ Նախ երևի թե բոլորի համար, բոլոր աշխարհում արդեն երևի բոլորի համար ամենաառաջին սպորտաձևն է, հոբի է կարելի ասել դառել։ Նույն իմ կյանքում ես 9 տարեկանից հաճախել եմ ֆուտբոլի և 9 տարեկանից մինչև այսօր լուսը բացվել է, ես ֆուտբոլի մեջ եմ եղել, մտնել եմ ֆուտբոլի մեջ եմ եղել, մտածել եմ որպես ֆուտբոլիստ ոնց զարգանամ, նայելով այդ տարեկանի ժամանակական շրջանում, օրինակ Անդրեյ Շևչենկո կար, իրանք ոնց են աշխատում, իրան նմանվել, ես եղել եմ պաշտպան, այնտեղ տարբեր ֆուտբոլիստներ են եղել, Գատուզոն կար, եկիսա պաշտպան, Մալդինին նմավել դման ֆուտբոլիստների, կարծում նույնն էլ հիմա է բոլոր պատանի ֆուտբոլիստները, նայելով թե համաշխարհային ֆուտբոլիստներին կլինի Մեսին, Ռոնալդոն, այնտեղ Մբապեն, նայելով իրանց խաղը, բոլորը փորձում են նմանակել իրանց, կարծում եմ բոլորի համար պետք է առաջինը հայ ֆուտբոլիստների համար պատանի, թե մեր հայ երկրպագուների համար, որ ֆուտբոլը սիրում է, պետք է առաջինը լինի նաև Հենրիկ Մխիթարյան, որտեղ ինքը շատ մեծ օրինակ է, չգնանք մոտիկ թողած հեռուն, քանի որ ինքը լավ, շատ լավ օրինակ է մեր պատանի երիտասարդ ֆուտբոլիստների իրանց ճանապարհով, թե ոնց կարան անցնել։ Ու կարծում եմ բոլորը պետք է ավելի շատ կենտրոնանան Մխիթարյանի վրա, այլ ոչ թե Մեսի կամ Ռոնալդոյի։ Պարտանան Մխիթարյանով ամենակարևորը դա մերն է, որովհետև ինքը ցույց է տվել, որ այսօր քո մոտեցումը, քո նվիրվածությունով դու ուր կարող ես հասնել, քանի որ նա 35 տարեկան է և հեշտ չի 35 տարեկանում դառնալ Իտալիայի չեմպիոն, ոչ բոլորին կհաջողվի, թե համաշխարհային ֆուտբոլիստներից կլինի, թե հայ կլինի, թե մի խոսքով։ Դա շատ լավ օրինակ է մեր ազգի համար։ Այո, մենք պետք է մշտապես մեր ազգը, ազգի անունը բարձր պահենք շատ ու շատ երկրներում, ես դա մշտապես ասում եմ, կոչեմ անում, որ թե լինի մշակույթ, թե սպորտ, պետք է հայկական եռագույնը ծածանվի շատ ու շատ բեմերում կամ հենց ֆուտբոլի դաշտում, այսպես ասած։ Ու չհաջողվում է Մխիթարյանի օրինակով։ Այո, Մխիթարյանի օրինակով։ Այ խոսենք նաև հենց ֆուտբոլի արքա Պելեից։ Պելեն շատ-շատերի համար էտալոն, կուրկ, չգիտեմ ինչ կասես դու հենց նրա մասին, նրա խաղի մասին, որտեվ բոլորս էլ համեմատականներ ենք, չէ՞, անցկացում, այ այս մարզիչը կամ այս ֆուտբոլիստը լավ էր խաղում, իսկ մյուսը ոչ այդքան, թե իհարկե Պելեն Բրազիլիայի թիմում էր խաղում, մենք
հպարտան մենք մեր Հենիկ Մխիթարյանով, սակայն մի փոքր խոսենք Պելեի կատարած աշխատանքից, որը ձեզ համար, չգիտեմ, ինչքանով է։ Ես երբ որ պատանի էի, ունենք մենք մի հատ հարևան, ուրեմն ինքը ուներ այն ժամանակ դե դիսկ չկար, կասետներ, ոնց որ վիդեո կասետներ էր, իր 1000 գոլեր էր մեջը։ Ու մենք իմ ընկերոջ տանը մենք որ գնում էինք, այդ տեսարիզը դնում էինք, իր 1000 գոլը, իր մարզումները, ունդեղ իր բուծի վրա ամեն բուծի հատվածում, ոտքի հատվածում կարելի ասել, տարբեր նշաններ կարաս, թե որ մասով ինչ հարված կարաս անես, ինչ փոխանցում կարաս անես, ինքը կրթում էլ էր։ Այսինքն այն ժամանակ ու հիմա տարբեր է ֆուտբոլը, այն ժամանակ չկար, չէ՞, այսինքն վերլուծություն, մյուս, իսկ հիմա այդ օրինակով, օրինակի մեջ շատ է տպավորվել, միջև այսօր ես էլ հիշում եմ, լավ եմ հիշում, որ այդ իր օրինակով, այդ օրինակ այդ բուծի վրա նշանները, թե ոնց կարաս զարգացնես քո դրսի մասով հարվածը, ներսի մասով հարվածը, ուժեղ հարվածը։ Այսինքն թե համեմատականներ, եթե անցկացնենք 70-ականներ, 60-ականներ ու այսօր գանք, դե մի քիչ տարբերվել է ֆուտբոլը, շատ մի քիչ տարբերվում է, բայց դե հիմա օրինակ ասեմ, իմ օրինակով էլ բակային ֆուտբոլը ինչի համար էր ավելի շատ այն ժամանակ, հետաքրքիր ֆուտբոլը ավելի, քանի որ այն ժամանակ բոլորս, ես թեկուզ իմ օրինակը բերեմ, ես գնում էի մարզման իմ ակումբում թիմի հետ, եվ գալիս էի տուն, առաջից միտքը ինչն էր, պայուսակս դնեմ տունը եւ դուրս գամ բակ ֆուտբոլ խաղալու, կարծում եմ ժամանակ էլ ավելի շատ է եղել, այտենց իրանք բակային ֆուտբոլին շատ են ավելի ուշացում դարձրել, քանի որ այն ժամանակ էլ բակային ֆուտբոլը թեկուզ Հայաստան, որ շատ էր, ավելի տաղանդավոր ֆուտբոլիստներ ունեինք, ավելի լավ հարձակողներ ունեինք, շատ գոլ խփող, հիմա մի քիչ կարծում եմ այդ խնդիրը ունենք։ Այ ինչ մրցումներ ես մասնակցել քո այս գործունեության կարիերայի ընթացքում, 2009 թվականից արդեն ֆուտբոլի դաշտում ես, ի՞նչն է քեզ համար հաջողակ եղել այս տարիների ընթացքում։ Մեր հայկական ֆուտբոլում գրանցված արդյունքներից եղել է բոլորիս շատ հայտնի Արադ 73-ի արդյունքը, դրանից հետո ոչ մի արդյունք հայկական ֆուտբոլում չի գրանցվել, ճիշտ ասած։ Ես հանդես եմ եկել միջև 19 տարեկանների Հայաստանի հավաքականում եւ բավականին շատ լավ կորիզեր, շատ լավ ֆուտբոլիստներով համալրված, Էդգար Մանուչարյան, Խորեն Հովանեսյանի որդին Ժորիկը, Հովանեսյան, մի խոսքով շատ լավ հավաքական ու մենք Փյունիկում էինք հանդես գալիս, մեծամասնությունս միանգամից հավաքականում էինք խաղում։ Քան մենք խաղում ենք մեր տարիքային հավաքականների հետ, խմբային փուլում մեր հետ Ֆրանսիայի հավաքականն էլ կար, առաջի տեղով Ֆրանսիան դուրս եկավ, երկրորդ տեղով մենք, հաջորդ փուլ։ Եվ շարունակում էինք պայքարը, այսինքն երկար որ չխոսեմ, մենք 19 տարեկանների հավաքականով կարելի ասել նույն արդյունքը գրացեցինք, ինչ որ Արարատ 71-ը գրացեց այդ տարիներին։ Այսինքն հայկական ֆուտբոլում Արարատ 71-ից հետո գրանցեց 19 տարեկանների հավաքականը, մասնակցելով Եվրոպային առաջնությունում։ Լավագույն 8 հավաքականներն էին խաղում։ Մենք զբաղեցեցինք 7-րդ օրը զինական Եվրոպայում, ինչը որ շատ բավականին շատ լավ արդյունք է, Ֆրանսիան չեմպիոն դարավ, բայց մենակ մենք պարտվել էինք Ֆրանսիային այդ առաջնությունը ընդամենը։ Դժվարություններ կա ֆուտբոլում, որ այ նշմեք պարտություններ 73-ից հետո, դե մենք իհարկե այդպես լուրջ հաղթանակներ չեն գրանցել ֆուտբոլի ասպարեզում, այ որն է ֆուտբոլի դժվարությունները, ինչպես խաղալ, ինչպես կարողանալ ճիշտ հարվածել դարպասին, որպեսզի լինեն գոլեր ու հաղթանակներ։ Նայեք, ամենաառաջինը պետք է սկսել պատանեկան ֆուտբոլից, քանի որ պատանեկան ֆուտբոլիստների հետ կարևոր են աշխատել խելացի մարզիչներ, որ իրենց ճիշտ ուղղությունը անցած լինեն այդ ճանապարհը, որ իրենց ճիշտ ուղղություն տան, եւ ամենաշատը շատ աշխատել նվիրվել ֆուտբոլին, քանի որ եթե դու ուզում ես ֆուտբոլիստ դառնալ, ֆուտբոլիստի ճանապարհը հեշտ չի, լիքը շատ դժվարություններ կա։ Այդ դժվարությունները պետք է մենակ մարզումներով աշխատես, այսինքն դու ուրիշ այլ բանով չպետք է զբաղվես, քանի որ չես կարա երկու բան համատեղես ու հետո դառնաս լավ ֆուտբոլիստ։ Պետք է լինի նպատակը մեկ։ Դառնաս ֆուտբոլիստ, ֆուտբոլիստ դառնալու համար պետք է շատ աշխատել, քրտնաջան։ Շատ դժվար ֆուտբոլիստ դառնալ։ Ինչի համար Մխիթարյան օրինակը բերեցի, քանի որ ես շատ լավ գիտեմ իր անցած ճանապարհը, հեշտ չի։ Ինքը չի պարզվում մի ժամ կես ու գնում տուն։ Ինքը մարզվում է 3 ժամ, 4 ժամ, 5 ժամ, 6 ժամ, այտենց կարաս հաջողության հասնես։ Ինչը խորհուրդ կտամ
պատանի եւ երիտասարդ ֆուտբոլիստերին, քանի որ կա ժամանակ ճիշտ է շատ արագ անցնում ֆուտբոլիստի տարիները, պետք է ամեն օրը ամեն վարկյանը ճիշտ օգտագործել։ Այ խոսենք դիմորդներից, ընդունելությունից, խոսենք պատաններ եւ մեծահասակներ, այ իրենց դիմելությունը, այսօր պակասելա կարծես թե ֆուտբոլի դիմելը երևի թե ու բոլոր ցերունը, հա մեր փոքրերը, այսպես ասած, ամբողջ օրը հեռախոսներով են զբաղված, գadgets-ներով են զբաղված, սակայն սպորտի շատ քիչ են հաճախում։ Այ եկեք խոսենք դիմորդներից ու նվիրվածությունից, հա ֆուտբոլին։ Գուցե իրենք խաղանային, բայց երբեք չգնան խաղալու ֆուտբոլ կամ չմարզվեն ֆուտբոլով։ Նայեք, դա էլ գալիս է երևի թե մեր հայկական ֆուտբոլում գրանցած արդյունքներից։ Ճիշտ է, կան բավականին շատ երեխաներ կան, որ ֆուտբոլի են հաճախում, բայց այստեղ մի հատ ուրիշ խնդիր էլ կա, քանի որ ծնողները իրենց երեխաներին փորձում են տանել տարբեր սպորտաձևերին միաժամանակ, կարող է տանել ֆուտբոլի, լողի, շախմատի, չգիտեմ, բասկետբոլի, գիմնաստիկայի, այդ արդեն մի քիչ շատ է, կարծում եմ մի քիչ պետք է երևի թե ծնողն էլ ճիշտ ուղղություն տա իրենց երեխաներին, որտեղ չես կարող համատեղես մի քանի բանը, ասենք 5 սպորտ միաժամանակ, արդեն երեխան էլ կարելի ասել քարնը իրար չի հասկանա իրար զանաբեռնվում իրա սիրած սպորտաձևը որն է, հա մի հատ երկու հատը դա նորմալ է։ Ես կարծում եմ, որ ֆուտբոլով էլ պետք է զբաղվել եւ կոփվելու եւ ամրություն հավաքելու համար, այ ֆուտբոլը կարծում եմ հենց դա է, հա, ու պետք է լավ շնչառություն ունենալ, որ անձրևին նույնիսկ խաղալ, մարզվել, որտեվ ֆուտբոլը հենց պահանջում է նվիրվածություն։ Նայեք, պատանեկան տարիքում տարբեր տարիքանում տարբեր ոճի պետք է մարզվես, այսինքն 7-ից 8-9 տարեկանում, դա իրանց համար զվարճանք է, այդ շնչառությունը տարբեր տարիքայիններում, ոնց որ ըստ տարիքայինների արդեն դու ոնց որ ծրագիրը տարբեր է, արդեն ոնց որ անցնում է պրոֆեսիոնալ, ուրիշ ծրագրով ես աշխատում, մանկապատանեկանը ուրիշ է, կարևոր այն է, որ մարզիչները ճիշտ ծրագրով աշխատեն ու ֆուտբոլիստների զարգացումը իրանց աչքի դեմը պետք է երևայդի, ինչը որ անկես մենք մեր Արարատում ինչ որ զբաղվում ենք, կարծում եմ ճիշտ ուղղության վրա ենք եւ մեկ տարվա մեջ մենք բավականին մեծ զարգացում ենք տեսնում, թե մեր առաջի թիմում, թե երկրորդ թիմում, թե արդեն պատանեկան ֆուտբոլում, ինչը որ շատ ուրախալի է, այսինքն դա նշանակում է, որ մենք ճիշտ ուղղության վրա ենք, որ իզուր չի անցել ձեր տարիների աշխատանքը։ Շնորհակալություն, դեռ կշարունակենք զրույցը, հարգելի հեռուստադիտող չենք հեռանում, այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր զրույցը մեր ֆուտբոլիստի հետ։ Շարունակում ենք մեր զրույցը մեր ֆուտբոլիստի հետ, հարգելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս, բարի առավոտ, որ միացել եք Կոտայք TV-ին եւ իհարկե դիտում եք բարի լույս ծրագիրը։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է Արարատ ֆուտբոլային ակումբի մարզիչ Ռաֆայել Սաֆարյանը։ Ռաֆայել ջան, խոսեցինք ֆուտբոլից, առանձնահատկություններից, ձեր պարամունքներից, եկեք խոսենք նաեւ պարամունքները օրվա մեջ քանի ժամ պետք է լինեն ստանդարտ, հա, այսպես ասած, ըստ դասացուցակի կամ գրաֆիկի, որ երեխան պետք է կամ մեծահասակ, հա, մեծ տարիքում պարապի ու կոպվի։ Նայեք, շատ կարևոր է, որ օրինակ ես մեր օրինակ Արարատի օրինակով վերեմ, մեր մարզումները երկու ժամից պակաս դա բացառված է, կարելի ասել չի լինում, այդ է մեր մոտեցումը ու կարծում եմ դա ճիշտ է։ Չի լինի, ինձ թվում է, երկու ժամից պակաս մեկ ժամ չես կարող, երկու ժամ ու կես էլ, երկու ժամ 45 րոպե էլ տևում է մեր մարզումները, ինչը որ արդյունքներով մենք տեսնում ենք, որ դա ճիշտ է, նորմալ է, ֆուտբոլիստների մոտ կարևորը ոչ վնասվածք են ստանում, ոչ ինչ-որ խնդիրներ են ունենում, ու կարևորը այն է, որ այդ ամեն ինչը այդ ժամային ասում է ասված է, օրինակ 2 ժամ ու կես, 2 ժամ 45 րոպեն, իրանց մոտ էլ է զգացվում այդ փոփոխությունը, այսինքն դեպի լավը զարգանում են, թե ֆիզիկապես, թե ֆունկցիոնալ, թե որպես իրանց ֆուտբոլային անհատ որակները։ Կարծում եմ պետք է երկար տևի պարապմունքները, բայց ամենակարևորը ճիշտ ուղղվածությունով աշխատես, ճիշտ ծրագրով աշխատես, որ ֆուտբոլիստներին էլ չվնասես։ Մենք կարելի ասել 2 տարի է նույն ծրագրով աշխատում ենք ու փարկաստում ենք, ոչ մի ֆուտբոլիստ ոչ մի վնասված չի ստացել, դա շատ կարևոր է։
Դե վնասվածներն էլ են անխուսափելի, որտեվ դա ամեն ինչ կպատահի ֆուտբոլի դաշտում, շատ-շատ են վնասվել, բայց վերականգնվել են։ Մահացու ոչինչ կարծում եմ չի եղել ֆուտբոլի պատմության մեջ։ Խաղային դրվագներով միանշանակ չես կարող գուշակես երբ կստանա վնասված թե չի ստանա, բայց նկատի ունեմ արզումային ծրագրով, որ մենք աշխատում ենք, այսինքն մկանային վնասվածներ, մկան ձգի, մկան կտրի, մի խոսքով տենց ոչ ճիշտ մարզումային ծրագրով աշխատես ու վնասված ստանա ֆուտբոլիստը, դա կարծում եմ արդյունքի համար խնդիր է, մտածելու տեղ պետք է ունենա, թե ինչն է սխալ։ Կարևորում եմ դա շատ, բայց այլ եմ ասում, փառք ասում ենք, մա խնդիր չունենք։ Շատ լավ է։ Այ իսկ մրցումներ, հա, արտերկրից կամ հարևան պետություններից հրավերներ հաճախ կարծում եմ ստանում եք, ու որը եւ գովելի է եւ պարտավորեցնող է, որ Արարատ թիմը պատվով դուրս գա ու մասնակցություն ունենա։ Այդ երկրներում մրցաշարերին մասնակցելը դա կարծում շատ կարևոր է եւ երևի թե պետք է, շատ է պետք, որովհետեւ դրսի ֆուտբոլը համեմատած Հայաստանի ֆուտբոլի հետ ավելի արագ է ու պայքարը ավելի շատ այնտեղ, դու կարող ես այնտեղ շատ ավելի շատ զարգանաս։ Այո, Արարատը ունի շատ լավ հնարավորություն, հուլիս ամսին Գերմանիայում մասնակցելու ենք մի լավ մրցաշարի, դա շատ լավ հնարավորություն է, թե մենք դել տենանք մեր այս ժամանակվա աշխատանքը, ինչ են կարել, ուր ենք հասել, ու այդ խաղը մրցաշարը մասնակցելուց հետո, այդ խաղերից հետո արդեն պարզ կլինի որտեղ ենք ու ինչի վրա էլ ավելի պետք է աշխատենք։ Շատ կարևորում եմ այդպես նման մրցաշարներ ու շատ ուրախ եմ։ Գնահատված լինելն է նաև կարևոր, որ դու այդ տարիները աշխատել ես ու իզուր չեն անցել, կարծում եմ, որ եւ մարզիչը եւ ֆուտբոլիստ, մարզիկը պետք է երկուստեք իրենք գոհունակություն հայտնեն միմյանց հանդեպ, որ մարզչի աշխատանքը հենց այնպես չանցավ այս տարիների ընթացքում, դե Գերմանիան լավագույններից մեկն է ֆուտբոլային ակումբների, կարծում եմ, որ պետք է պատվով դուրս գալ։ Այո, ճիշտ նշեցիք, շատ կարևոր է։ Նայեք, ես ժամանակին որպես ֆուտբոլիստ շատ լավ ժամանակներ եմ ունեցել, վատ ժամանակներն եմ ունեցել, այսինքն շատ բաների մեջով եմ անցել, թե լավ թե վատ, եւ փորձում եմ այն ամենը, ինչը որ կարևորն է եղել ֆուտբոլում, որը որ պետքա դառնաս լավ ֆուտբոլիստ, փոխանցել երիտասարդներին, պատանիներին, ինչը որ ինչ սխալներ որ արել եմ, դա էլ եմ ասում, որ իրանք այդ նույն սխալները չկրկնեն ու այդ իմ սխալները չկրկնելով, կոպիտ ասած, դառնան լավ ֆուտբոլիստ, ճիշտ ուղղության վրա լինեն։ Կարծում եմ, այդ ամեն ինչը փոխանցելով ֆուտբոլիստներն է կգնահատեն մարզիչի աշխատանքը։ Միանշանակ պետք է գնահատեն։ Այդ ֆուտբոլային պարամունքներից, մարզումներից զատ, մարզիչները էլ ինչ նոր գիտելիքներով են հարստացնում, հա, իրենց ֆուտբոլիստներին, իրենցից փոքր ավելի սերուն են, հա, այսպես ասած, երբ որ նրանք եկել են ֆուտբոլ խաղալու, նրանք խաղում են, դաշտում կոփվում են, անթատ պարամունքների մեջ են, այլ ինչով կարող են նրանք իրենց օրը լրացնել, հա, կես ժամ, 10 րոպե, 20 րոպե խոսել ֆուտբոլից, հաջողություններից, թե մեկ այլ մշակութային ինչ-որ արժեքներից։ Նայեք, ֆուտբոլից խոսենք, երբ որ մարզումներ անում ենք, թե պատանիների հետ, թե երիտասարդների հետ, թե արդեն տարեկով ֆուտբոլիստների հետ, ավելի մեծ հասակների հետ, մարզումների ժամանակ դու ամեն ինչ ինչը որ տալիս ես անհատ ֆուտբոլիստներին, հասկանում ես ով ինչի պակաս ունի, ով ինչի վրա պետք է աշխատի հավելյալ, այսինքն դու, մենք եթե երկու ժամից ավել աշխատում ենք, դա թիմային աշխատանք է, բայց հետո արդեն ժամանակ կա, որ մենք իրանց հետ խոսալով, մենք իրանց բացատրելով ֆուտբոլիստներին, թե դու ինչի խնդիր ունես, դու ինչի պակաս ունես, ինչի վրա շատ պետք է աշխատես, այդ ուղղությունը տալիս ենք իրանք, ես փորձում ենք անհատական մարզումներով ֆուտբոլիստներին լրացնել այդ բացը, զարգացնել այդ լավ ունակությունները, խնդիրները լուծել, նման կերպով կարծում եմ, ինչը որ անում ենք մենք։ Ավելի կարևոր է, որ երեխան կոփվի, ու եւ ոչ միայն երեխան, հա, այսինքն մեծահասակին համար էլ է կարևոր զբաղվել ֆուտբոլով ու կոփվել, հա, մարմինը կոփել, որտեվ առողջ մարմին, առողջ հոգի է, բանաձևը կա բոլորի մոտ, էլ բոլոր սպորտաձևերում կա, կարծում եմ, ու ձեզ մոտ էլ ստացվում է։ Հա, փորձում ենք
մենք ենք սովորում, ես ենք սովորում, մարզի չեմ, բայց շատ-շատ բանկավորում։ Դե ամբողջ կյանքում մարդը սովորում է։ Այո, եթե դու պետք ասես, սո ես ամեն ինչ գիտեմ, էդի կարելի ասել, ամեն օրով կյանքը առաջագնում, ամեն օրով ամեն բան, տեխնիկան, ամեն ինչ զարգանում ա, դու պետք ամեն օրվա հետ քայլես առաջ, ու դու որ ամեն օրվա հետ չքայլես առաջ, դու քո ֆուտբոլիստների հետ գիտելիքը չես կարա տաս, այսինքն քո ֆուտբոլիստը կմնա, մյուսը կգնա առաջ, կարծում եմ որ պետք ա ամեն օրով զարգանանք, սովորենք, այդ փորձը փոխանցենք ֆուտբոլիստերին, բայց ամենակարևորը պատանի ֆուտբոլիստերին, քանի որ պատանիներն են մեր ապագան, շատ մեծ ուշադրություն պետք ա դարձնենք իրանց վրա, ֆիզիկական աշխատանքներ երևի թե շատ ավելի պետք ատան, քանի որ զիջում ենք ֆիզիկապես դրսի ֆուտբոլիստներին, այդ ամենամեծ խնդիրն ա մեր, մենք ունենք, տեխնիկա ունենք, որակ ունենք, բայց այդ ամեն ինչը քիչ ա, եթե դու չունեցար ֆիզիկական ուժ, դու չես կարա դաշտում դիմանաս, ամուր պետք է լինել ու խաղալ, մարզվել, որ հաջողել, եթե դու չունեցար այդ ամեն ինչը, դժվարանալու է շատ, քանի որ ֆուտբոլը ինքը կոնտակտներ ա, դու պայքարում ես, կռվում ես, միմյանց հարվածում ես, բայց կանոնների մեջ, եթե չունեցար թույլ եղար, ընդիրալ լինելու։ Այ բացի Գերմանիա գնալուց, էլ ինչ նոր անելիքներ ունի Արարատ թիմը ֆուտբոլային, ինչ սպասել, իհարկե շատ շարքերները չբացենք, թող հաստատ հեռուստադիտողի և բոլորիս համար մնա հետաքրքիր, որ ամմշտապես լինենք շարժման մեջ ձեզ հետ միասին։ Սկսեմ նրանից, մենք հիմա առաջնությանը ավարտին մնացել է երկու հանդիպում, շատ կարևոր երկու հանդիպում, կարելի ասել երկու եզրափակիչ, մի հատ մեր դաշտում, մի հատ մրցակցի դաշտում, սենց կձևակերպեմ, ինչի համար եմ ձանշում, որովհետև առաջնությունում 4-րդ տեղը զբաղեցած թիմը հնարավորություն ա ստանում հանդես գալու կոնֆերանս լիգաների գավաթ, ինչը շատ կարևոր ա, շատ ուրախալի ա մեր ակումբի համար, քանի որ մենք պայքարում ենք հենց 4-րդ տեղի համար, 4-րդ տեղում այս պահին Ուրարտուն է, մենք 4 միավորով ենք զիջում Ուրարտուին, բայց մենք ամենավերջի հանդիպում ունենք հենց Ուրարտուի հետ, ես բոլորին ասել եմ, որ այդ հանդիպումը լինելա մեր եզրափակիչը, նպատակները արդեն կախված կլինի հենց հաջորդ քայլերը, հենց այդ 4-րդ տեղը զբաղեցնելուց հետո, եթե 4-րդ տեղը զբաղեցնենք, այսինքն մենք ծրագիրը ինչ-որ կարելի ասել փոխվելու է, պատրաստվելու ենք կոնֆերանս լիգաների գավաթում հանդես գալու համար, թե հետագայում ինչ կլինի, կարծում սպասենք իրադարձությունների զարգացմանը, հետաքրքիր ու լավ կլինի։ Իսկ թերևս վերջին հարցը, ինչ կմաղթեք հայ ֆուտբոլիստերին ամենաշատը պրոֆեսիոնալիզմը, կարևորություն տան իրենց կյանքում եւ շատ աշխատեն, քանի որ շատ աշխատելու շնորհիվ, էլի օրինակը բերեմ, չեմ կարա չբերեմ օրինակը Մխիթարյանի, որովհետեւ ասում վառ օրինակա, չպետք է հեռու գնանք, նույն իր օրինակով, իր ամեն օրվա քրտնաջան աշխատանքը բերելա նրան, որ ինքը 35 տարեկանում Իտալիայի չեմպիոն ա դառնում, դու չես կարա տունը նստած դուրս գաս Ինտերում հանդես գաս ու չեմպիոն դառնաս, դա շատ մեծ քրտնաջան աշխատանքի շնորհիվ է ինքն այդ արդյունքները գրանցում ու այսօր բավականին բարձրակարգ ֆուտբոլիստ է, բոլորիս պատիվն է, այո, դա շատ մոտիվացիա պետք է լինի բոլորիս համար, բոլոր ազգի համար, ու ազգն էլ կարծում եմ պետք է հավատա մեր հայկական ֆուտբոլին, հուսավոր լավ կլինի, ես հավատում եմ որ լավ ֆուտբոլ կունենանք ապագայում։ Այո, թող իսկապես հաղթեն ոչ միայն, հա, թիմը կապ չունի, որ թիմը, կարևորը հայկական ֆուտբոլը թող առաջ արժվի, իսկ Արարատն էլ պատվով կրի իր անունը։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, Ռաֆայել ջան, ձեզ հաջողություններ ենք մաղթում ու թող իսկապես հաղթանակած վերադառնաք Հայաստան, ինչպես նշեցի Գերմանիայում կայանալիք հանդիպումը, թող պսակվի հաջողությամբ ու դուք հայկական դրոշը ծածանեք Գերմանիայի ֆուտբոլի դաշտում, մենք էլ այստեղ նստած հաստատ ուրախանանք, որ Արարատ թիմը հաղթեց կամ պատվով ներկայացավ այդ հանդիպմանը։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ և հաջողություններ ենք մաղթում։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնենք, որ մեր հյուրներ Արարատ ֆուտբոլային ակումբի մարզիչ Ռաֆայել Սաֆարյանը։ Այս պահին վայելում ենք լավ երաժշտություն, որից հետո վերադառնում ու շարունակում մեր աշխատանքը բարի լույսի տաղավարից։
Շարունակում ենք մեր աշխատանքը Բարի լույսի տաղավարի ցարգելի հերոստատիտող, եւս մեկ անգամ ասում ենք Բարի լույս, բարի առավոտ, որ միացել եք մեզ եւ իհարկե դիտում եք Բարի լույս ծրագիրը։ Այսօր մայիսի 17-ն է, սիրով շնորհավորում ենք բոլոր հոբելյաներին, որ ծնվել եք այսօրը, եղեք առողջ, եղեք երջանիկ եւ խաղ երկինքը թող մշտապես լինի մեր երկնակամարով, որպեսզի տոնենք մենք հրաշք ուրախ ծննդյան տոներ եւ ուրախ առիթներ։ Առանձնացված ծննդյան տոներից ընթերցում եմ մեկը, սիրով ձեզ համար 1899 թվականի մայիսի 17-ին այսօրը Ֆրանսիայում է ծնվել ազգությամբ հայ, ֆրանսիացի բնախույզ, աշխարհում առաջին կին օվկիանոսագետ, լուսանկարիչ Անիտա Կոնտին, իծնե Քարակոկչյան։ Բրետանում եւ Վանդեայում նա հաճախ է նավով ճանապարհորդել ձկնորսների հետ եւ վաղմանկությունից նրա մեջ ձևավորվել է սեր, ծովի եւ գրքերի հանդեպ։ 1914 թվականին պատերազմի սկզբին ընտանիքն ապաստանել է Օլերոն կղզում, որտեղ երիտասարդ աղջիկն իրեն նվիրել է նավերին, ընթերցանությանը, լուսանկարչությանը։ 1917 թվականին կատարել է իր առաջին լուսանկարները Ատլանտյան օվկիանոսի ֆրանսիական ափին։ Ամուսնությունից հետո Անիտան սկսել է ճանապարհորդել ամբողջ աշխարհով, հետազոտել ծովը եւ խնդիրները, որոնց հետ առնչվում էին ձկնորսները։ Նա շատ ժամանակ է անցկացրել ձկնորսական նավերի վրա եւ շատ է ընթերցել ծովի բուսական եւ կենթանական աշխարհին լավ ծանոթանալու համար։ Երկու համաշխարհային պատերազմների միջև ընկած ժամանակահատվածում Անիտա Կոնտին մշակել է ձկնորսության գիտական մեթոդիկա, կիրառելով նավիգացիոն քարտեր։ Հրատարակել է շատ գիտական հոդվածներ եւ տեղեկություններ արդյունաբերական ձկնորսության նեգատիվ հետևանքների եւ ձկնորսության հետ կապված տարբեր խնդիրների մասին։ Առաջին կին զինվորն է եղել ֆրանսիական ռազմածովային ուժերի Ռոյալ ռազմանավի վրա։ Անիտա Կոնտին մահացել է կյանքի 99-րդ տարում, 1997 թվականի դեկտեմբերի 25-ին, Քրիստոսի ծննդյան օրը Ֆրանսիայի Դուարնենե քաղաքում։ Նրա աճունափոշին իր կտակի համաձայն սփռել են միջերկրական ծովում։ Այսպիսին էր առաջին օվկիանոսագետ, կին օվկիանոսագետը եւ իհարկե նա ազգությամբ հայ էր։ Եվ իհարկե այսօր մայիսի 17-ին հայ բանաստեղծ, արձակագիր, գրական հասարակական գործիչ, ԽՍՀՄ գրողների միության անդամ Վահրամ Ալազանի, Վահրամ Մարտիրոսի Գաբուզյանի, նաև Գարբուզյանի հիշատակի օրն է։ Ծնվել է 1903 թվականի մայիսի 6-ին Վանում։ Սկզբնական կրթություն ստացել է ծննդավայրի Արարք թաղամասի ծխական դպրոցում։ Ալազանն անձամբ է տեսել ու ապրել հայոց ցեղասպանության ողբերգությունը եւ ընտանիքի հետ ապաստան գտել Երևանում, որտեղ ուսմանը զուգընթաց մասնագիտացել է գրաշարության մեջ։ Գաբուզյանի ստորագրությամբ տպագրվում է նրա առաջին բանաստեղծությունը՝ Կարմիր հաղթանակը։ Այնուհետև մամուլում լույս են տեսնում նրա բանաստեղծությունները, պոեմները, պատմվածքներն ու ակնարկները, այս անգամ արդեն Ալազան ստորագրությամբ։ 1922 թվականին հրատարակվում է գրողի Անդրանի գիրքը «Տարիների խաղը» պոեմը։ Այս տարիներին Ալազանն ակտիվորեն մասնակցում է գրական ու քաղաքական կյանքին, եղել է ավանգարդ թերթի հիմնադիրներից մեկը։ Աշտարակում ապրելու տարիներին Ալազանը կարողանում է հիմնել Պերճ Պրոշյանի տուն-թանգարանը։ Վահրամ Ալազանը մահացել է 1966 թվականի մայիսի 17-ին այսօրը, թաղված է քաղաքային Պանթեոնում։ Ռուսերեն լույս են տեսել նրա բանաստեղծի սիրտը եւ հյուսիսային աստղ գրքերը։ Այսօր մայիսի 17-ին գերմանացի բանաստեղծ, լրագրող, հրապարակախոս, իրավագիտության դոկտոր Արմին Թեոֆիլ Վեգների հիշատակի օրն է նաեւ։ Ծնվել է 1886 թվականի հոկտեմբերի 16-ին Գերմանիայի Դյուսելդորֆ քաղաքում։ Առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում ծառայել է Օսմանյան կայսրությունում տեղակայված գերմանական ստորաբաժանումներում, եղել է սանիտարական ծառայության սպա և հայոց ցեղասպանության ականատեսներից մեկն է եղել։ 1918 թվականին վերադարձել է Գերմանիա, իր հետ տանելով հայկական կոտորածների բազմաթիվ լուսանկարներ։ 1919 թվականին հրատարակել է «Ի պաշտպանություն հայերի» իր բացնամակը ԱՄՆ-ի նախագահ Վուդրո Վիլսոնին, որը թարգմանվել է ֆրանսերեն, անգլերեն, իտալերեն, իսպաներեն և այլ լեզուներով։ Վեգները գրի առել իր տեսածն ու ապրածը և լուսանկարների հետ մեկտեղ ուղարկել Գերմանիա, առանձին մարդկանց ու մամուլին, սակայն դրանք չեն հրապարակվել։ Հետագայում այդ նամակների և նույն շրջանում գրած այլ նյութեր ամփոփել են նրա անվերադարձ ճանապարհ գրքում։ Վեգները ծավալել է պացիֆիստական գործունեություն, տարվելով սոցիալիստական գաղափարներով, հանդես է եկել
հեղափոխական բնույթի հրապարակախոսություններով ու հոդվածներով 1919 թվականին խմբագրել ու հրատարակել է Դեր Օստեն առաջադիմական թերթը։ 1919 թվականին Վեգները հրապարակել է բաց նամակ ուղված ԱՄՆ-ի պրեզիդենտ Վուդրո Վիլսոնին, փաստերով հաստատել թուրք կառավարության ծրագրած հայկական ցեղասպանության և խարազանել արևմտյան պետությունների որպես մեղսակիցների։ 1921 թվականին Վեգները որպես ՎԿ ներկա եղել Սողոմոն Թեհլերյանի դատավարությանը Բեռլինում, հավաքել է սղագրական նյութերը, գրել առաջաբան, արդարվճիր և հրատարակել առանձին գրքով Թալյատ Փաշայի դատավարությունը 1921 թվական։ Գրել է բանաստեղծություններ, պատմվածքներ, էսսեներ, նովելներ, ճանապարհորդական նոթեր, որոնց բնորոշ են մարդասիրությունը, եղբայրության գաղափարը, որևէ ազգի հալածանքի մերժումը։ Բանաստեղծությունների առաջին գրքույկը հրատարակվել է դեռևս դպրոցական տարիներին, 1910 թվականին տպագրվել է Արցակ բանաստեղծությունների ժողովածուն։ Իհարկե այսպիսի նվիրյալներ ենք ունեցել մենք նաև ոչ միայն հայազգի, իրենք չլինելով հայազգի, այլ հայերի հանդեպ տածել են մեկ այլ ուրիշ սեր և փորձել են ցեղասպանությունը դատապարտել։ Շնորհակալություն ձեզ, հարգելի հեռուստադիտող, որ հետևում եք մեզ, և իհարկե մենք կլինենք երկու շաբթի օրը ուղի եթերում, ես Երևան Մարեյանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, շնորհակալություն ձեզ մշտապես հետևելու մեզ, իսկ մեզ հետևելու համար կարող եք հետևել նաև Facebook-յան խմբերում Կոտայք TV և Կոտայք Մարզային Հեռուստաընկերություն անվանումներով Հայատար, և իհարկե YouTube-յան ալիքով Կոտայք Մարզային Հեռուստաընկերություն անվանումով։ Մշտապես հետևեք մեր աշխատանքներին և դիտեք Կոտայք TV-ին, մենք կլինենք մշտապես ձեզ համար տարբերվող։ Եվ բարի լույսի ավարտին չենք մոռանում նաև բարև բարով ակրոստիկոսը։ Բարին բացվի օրը քո, աղոտք դառնա խոսքը քո, րոպեն խաղա ընթանա և կյանքը քո ջերմանա։ Թող իսկապես ջերմանան ձեր յուրաքանչյուր բարի լույս, բարի առավոտ և բարին բացվի յուրաքանչյուր հայի ընտանիքի համար։ Այսօր մայիսի 17-ն է, օրը ուրբաթ, խաղ ու ներդաշնակ կյանք է մաղթում ձեզ, թող ձեր հանգստյան օրերը պարուրվեն սիրով ու երջանկությամբ։ Կհանդիպենք երկուշաբթի օրը, հաջողություն ձեզ։